Բարձր սարգելի գործընկերներ, այսօր այստեղ եմ ներկայացնելու Էկոնոմիկայի նորանշանակ նախարար Գևորգ Պապոյանին եւ հաջողություն մաղթելու նրան այս կարգավիճակում գործունեության ընթացքում տնտեսական ակտիվությունը, որը առկա է Հայաստանի Հանրապետությունում եւ ձևավորված պոտենցիալի հետագա զարգացումը ռազմավարական նշանակություն ունի մեզ համար։ Ես իմ տեսակետը հրապարակային հայտարարել եմ եւ շարունակում եմ մնալ այդ կարծիքին, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը Հայաստանի Հանրապետության զարգացումն է, իսկ զարգացում ասելով նկատի է առնվում տնտեսական զարգացում։ Այսինքն հասկանալի է, որ զարգացում ասելով նկատի ենք ունենում բոլոր ոլորտներում կրթություն, գիտություն եւ այդպես շարունակ ոլորտներում զարգացումը, բայց դա ի վերջո արտահայտվում է, որը կարելի է շոշափել, տեսնել, հաշվել տնտեսական զարգացման տեսքով եւ տնտեսական հետագա աճը, հնայի աճը, բարձր աճը ապահովելը շատ կարեւոր է, բայց մյուս կողմից էլ մարտահրավեր է, որովհետեւ տնտեսական աճը, երբ որ ասում ենք, որ այս տարի կամ վերջին տարիներին ասում ենք, որ 30%-ով մեր տնտեսությունը աճել է, հիմա պետք է հասկանանք, որ ինչքան աճում է, դրա վրա նոր աճ ձևավորելը այդքան բարդանում է։ Եվ իհարկե Էկոնոմիկայի նախարարության դերը այստեղ շատ կարևոր է։ Կարծում եմ նաև շատ լավ հնարավորություն է պարոն Պապոյանի համար, ով մինչ այս գործընթացներում ներգրավված է եղել խորհրդարանական ֆորմատով եւ խորհրդարանական հարթակից, ընդ որում ղեկավարելով ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերով հանձնաժողովը, հիմա լավ հնարավորություն է տեղյակ լինելով հարցի այդ կողմին իրադրության վրա կոնկրետ ազդեցություն ունենալ այս մյուս կողմից։ Ես պետք է ուղիղ ասեմ, որ ցավում եմ, որ շատ եմ ցավում, որ այս կադրային փոփոխությունը տեղի է ունենում բոլորիս հայտնի հանգամանքների բերումով։ Ես կարող եմ գնահատանքի խոսքեր ասել Էկոնոմիկայի նախարարի կարգավիճակում Վահան Քերոբյանի աշխատանքի վերաբերյալ, բայց այս պահին չեմ ուզում որևէ մեկնաբանություն անել այն իմաստով, որ գիտեք ինչ հանգամանքների տեղ ունեցել պարոն Քերոբյանի պաշտոնանկությունը, բայց նաև պետք է ուշադիր լինենք, որ որևէ ամեղության կամ խավարկա չխախտենք եւ որևէ ազդեցություն չունենանք նաև քննության արդյունքների վրա։ Ես համոզված եմ, որ հարցի քննությունը կլինի լիարժեք օբյեկտիվ եւ մենք կունենանք հարցերի պատասխաններ, բայց նաև իհարկե այդ իրադրությունը եւ ելի ցավոք Էկոնոմիկայի նախարարության հետ կապված եւ ոչ միայն Էկոնոմիկայի նախարարության հետ կապված մենք իրադրություններ ունենք եւ պետք է հարգելի գործընկերներ շատ ուշադիր լինենք։ Ես ելի եմ ասում, կառավարության քաղաքական դիրքորոշումը հետեւյալն է, որ գիտեք մենք բոլորս մեր առօրյա աշխատանքում ինչ որ բաներ անում ենք ոչ կատարյալ, դա ինձնից սկսած մնացածներով շարունակած, դա գիծը, որը պետք է ուղենիշ լինի մեր անթերիությունը գնահատելու համար, հետևյալն է, թե արդյոք մենք պետական բյուջեի միջոցների նկատմամբ ոտնձգություն անում ենք թե ոչ։ Սա կարևոր չափանիշ է։ Էլ եմ ասում, գիտեք, մենք բոլորս հասկանում ենք, որ կան բազմաթիվ օբյեկտիվ պրոբլեմներ, սկսած պետական կառավարման համակարգում աշխատավարձերի բարձրատրման համակարգերից, որը մենք այդպես էլ չենք կարողանում համակարգային լուծում տալ եւ գնում ենք հատվածական լուծումների, բայց դա կապ չունի թեմայի հետ, որովհետեւ օրենքի գերակայությունը մեզ համար բացարձակ առաջնահերթություն է։ Էլ եմ ասում, որ չենք կարող հույս ունենալ, որ մենք բոլորս մեր գործողությունների մեջ անթերի ենք, բայց նաև պետությանը եւ ժողովրդին պատկանող միջոցների ծախսման օրինականության հետ կապված մենք պետք է լինենք առանձնահատուկ նախանձախնդիր։ Բայց պարոն Պապոյան, չեմ ուզում նեգատիվ խոսույթով խոսքը փոխանցել ձեզ, կրկին ուզում եմ շնորհավորել եւ հաջողություն մաղթել այս կարևոր աշխատանքում ձեզ եւ նաեւ նախարարության ընդհանրապես, որը իհարկե
առանցքային նախարարություն ասելը սխալ է, որովհետեւ բոլոր նախարարներն էլ առանցքային են, բայց նաև ուզում եմ ասել, որ էկոնոմիկայի նախարարությունը մեր նոր տեսլականի շրջանակներում ձևավորված նախարարություն է, եւ էդ էլ պիտի ասեմ, որ այս ընթացքում ես չեմ առերեսվել իրավիճակի, որ ինքս իմ մեջ մտածեմ, որ այն ամենայնիվ ճիշտ չէր նախարարությունների խոշորացման գնալ։ Ընդհակառակը մենք պետք է գնանք այն ճանապարհով, որ մի շարք գործառույթներ, որոնց բյուրոկրատական շատ ծանր պրոցեսներ թեթևացնենք, որ նախարարությունների գործն էլ քչանա, մարդկանց առնչությունները նախարարությունների հետ նույնպես քչանա, բայց քչանալ չի նշանակում զրոյացքի, որտեղ ակնհայտ է, որ կան տեղեր եւ դեպքեր, որտեղ պետական կառավարումը իր միջակայական մասնակցությունը պետք է ապահովի։ Կրկին հաջողություն եմ մաղթում համեցեք բոլորին։